Հայաստան, Արցախ, ինչքան դարեր անցան, հայրենիք իմ տուն, դարերով մնացի կանգուն, ազգս տանջանք ապրեց, բայց երբեք չհանձնվեց քեզ տամուն, Արնախում տղեկը պոստերում անկում, քանեքը կարևոր չի, կարևորը որակը, իսկ այսօր հզորա մեր բանակը, սահմանի կայնած այդ մթին սրտին, միաց սխալ քայլ ու իրանք հաստատ թքին, զինվորի նամակը գրած իր ծնողին, որ կարդամայրը ու հանգիստ քնի, բարև մամջան, ոնց ես ես լավ եմ, կարոտել եմ քեզ միշտ, երազումը ստենում եմ, թշտամուն հարված կտամ, ես երկու տարին առակացնի ու մոտը կգա, մամջան չտխրես ու չանանգստանաս, շուտ կգամ ու քամով ճաշից ինձ կտաս. Լսվեց կերակոչ, շուտ վեկալանք ավտոմատ ու վազելով հելանք, խփինք դրած հատ-հատ, մորը սկասեք վիրավոր գոսպիտալ են պարկած, ասես մեր ախպերը թուրքի կերակոցից ընկած, կամը որ մարդիկ ավելացան ջահել տղեկը, շուտ ոտի ելանք, ուզես ամեն ինչը ներվատ երաս, պատերազմ եք ուզում կստանաք պատերազմ. Լսվեց կերակոչ, շուտ վեկալանք ավտոմատ ու վազելով հելանք, խփինք դրած հատ-հատ, մորը սկասեք վիրավոր գոսպիտալ են պարկած, ասես մեր ախպերը թուրքի կերակոցից ընկած, կամը որ մարդիկ ավելացան ջահել տղեկը, շուտ ոտքի ելանք, ուզես ամեն ինչը ներվատ երաս, պատերազմ եք ուզում կստանաք պատերազմ. Ծնողը չզում տենա տղում Արմինը հիմա, թեքուզ վիրավոր, բայց տղեն կողքը լի, իրա չտան հերոս ջահել տղուն ետ մահու, բայց կողքը լի, թեքուզ ասկոլք են մարմնում, զինվոր տղուց լուր չկա շապատից ավել, պատական իմացան վիրավոր պարկացա, կամ էլ անունը տենում ցուցակում, զովաստերի ասում խնդրում, որ տղեկին ետ բերի, ծնողքը չի ճանաչում Արմինը տղու, ձերի դաջվածքն ա էդ պահին օգնում, ծնողքը չի տնում տղում վերջի անգամ, դագաղը փակ մեխաց մի քանի անգամ, ախպերս ասեց ինչը վատ հելո մի լավ շելմի հիմա մաթեմաս մել ես հայաստան եմ այլ ախպերս ասեց չմտածես սախ լավ կլնի, իմ համար չհայաստանի համար սախ լավ կլնի, վերջի զանգից հետո կյանքը դաժան դարձավ, ասկորկից սամս հավեր զինվոր հերացավ. Լսվեց կերակոչ, շուտ վեկալանք ավտոմատ ու վազելով հելանք, խփինք դրած հատ-հատ, մորը սկասեք վիրավոր գոսպիտալ են պարկած, ասես մեր ախպերը թուրքի կերակոցից ընկած, կամը որ մարդիկ ավելացան ջահել տղեկը, շուտ ոտի ելանք, ուզես ամեն ինչը ներվատ երաս, պատերազմ եք ուզում կստանաք պատերազմ. Լսվեց կերակոչ, շուտ վեկալանք ավտոմատ ու վազելով հելանք, խփինք դրանց հատ-հատ, մորը սկասեք վիրավոր գոսպիտալ են պարկած, ասես մեր ախպերը թուրքի կերակոցից ընկած, կամը որ մարդիկ ավելացան ջահել տղեկը, շուտ ոտի ելանք, ուզես ամեն ինչը ներվատ երաս, պատերազմ եք ուզում կստանաք պատերազմ.